հոկտեմբերի 18-ին ժամը 16:30-ին Ազատության հրապարակում տեղի է ունենալու մեր ձևով ժողովրդական շարժման հանրահավաքը։ Հայրս մեզ միշտ հիշեցնում է, եթե քարը մոռանա, թե որ լեռից ա պոկվել, ապա այն վերածվում է փոշու։ Մեզ չեն կարող վերացնել փոշու։ Ինձ թվում է, մենք չպիտի մոռանանք, որ ցանկացած իշխանությունը ծառայում է ժողովրդին, ոչ հակառակը։ Եվ պիտի կատարի ժողովրդի կամքը։ Վաղը մենք ունենալու ենք հնարավորություն այդ կամքը ցույց տանք։ Կսպասենք մեր բոլոր հայրենակիցներին, այն մարդկանց, ովքեր տարբեր չեն։ Ես գնալու եմ Ազատության հրապարակ, գնալու եմ իմ ընտանիքի հետ, իմ ընկերների հետ։ Եթե դուք էլ ինձ պես ձեր տեղը չեք գտնում մեր երկրում կատարվող ապօրինություններից, մենք ունենք անելիք։ Բարձրաձայնելու մեր խոսքը եւ ասելու ոչ անարդարությանը։ Ես լինելու եմ հրապարակում, քանի որ ես դեմ եմ քաղաքական ռեպրեսիաներին։ Իսկ դուք։ Հավաքվում ենք Ազատության հրապարակում՝ վերադարձնելու խոսքի եւ խղճի ազատությունը Հայաստանում։ Այդ օրը ցույց տանք, որ հաշտ չենք այն, ինչ կատարվում է մեր երկրում, եւ պատրաստ ենք միասնական ձևով պայքարելու հանուն մեր ազգային արժեքների։ Ի աջակցություն ազգային բարերար Կարապետյան Սամվելի, ի աջակցություն եկեղեցու մեր սրբազան հայրերի եւ ի աջակցություն բոլոր քաղբանտարկյալների։ Սիրով սպասում եմ բոլորիդ այնտեղ։